Ողջույն բոլորին։ Այս տեսանյութում օրվա խորհուրդն է ապրիլի 21-ի համար։ Բոլոր կենդանակերպի օրվա ժամերը կլինեն այս տեսանյութում։ Այսօր Վեներայի օրն է եւ Սատուրնի։ Սատուրնը դա կարմայի արդարության մոլորակն է։ Իսկ Վեներան գեղեցկության, ֆինանսի ուրախության մոլորակն է։ Բայց այդ ամենը Սատուրնը արգելափակում է, սահմանափակում է եւ ասես խստություն է դնում։ Շատ լավ օր է։ Լավ նորություններ կստանաք։ Հարաբերությունները հիանալի կլինեն։ Սեր կլինի բոլորի հանդեպ։ Մեզ կօգնեն մեր երեխաները, նաև որևէ մարդ կարող է ձեզ օգնել, բայց դուք իրեն չեք ճանաչում։ Եթե իհարկե նաև ճանաչում եք, ապա իրենից ոչինչ չեք սպասում, նաև չեք էլ խնդրել։ Հանկարծակի լուր կստանաք։ Նաև ճանապարհ կարող եք գնալ։ Կարող եք գնալ որևէ վայր եւ այնտեղ անսպասելի եւ հանկարծակի որևէ բան տեսնել։ Մեզ կխանգարեն մեր վախերը, կասկածները, դժվարություններ կարող է լինել որոշում եւ ընտրություն կայացնելու հարցում։ Նաեւ կարող է որևէ մեկը ձեզ խանգարել եւ կտրել ճիշտ ուղուց, կամ ձեզ հակառակ մտքեր տա եւ դուք դրանից ավելի կխճճվեք։ Նա կարող է ամեն ինչ անել, որ այդ օրն իր օգտին լինի։ Իհարկե, ամեն լավ բան։ Ովքեր քննություն են հանձնելու այդ օրը, ապա կլինեն բավականին խիստ։ Լսեք խորհուրդները, անալիզ արեք, լավ մտածեք, համեմատեք եւ հետո նոր որոշում կայացրեք։ Այն, ինչ դժվարություններով էր ձեզ տրվում, ինչը կարմայական էր, ապա այդ ամենը կավարտվի։ Միգուցե այսօր էլ վերջին օրն է դրա համար։ Կթեթևանաք, ոմանք կարող է դժվար աշխատանք էին անում, այսօր կավարտեն։ Ոմանք նաև դասեր կքաղեն այդ փորձություններից։ Որևէ ցիկլ ձեր կյանքում կարող է ավարտվել։ Եթե ցանկանում եք, որ այսօր կատարվեն ձեր ցանկությունները, ապա կկատարվեն։ Միայն ձեռքերը ծալված մի նստեք։ Ոմանք կհղիանան կամ երեխա կունենան։ Նաև շատ եք մտածում ձեր երեխաների մասին։ Ոմանք էլ կցանկանան նոր բաներ սկսել, բայց սպասեք գոնե մինչև մայիսի 5-ը, միշտ ապեք։ Ում ծննդյան օրն է այսօր, ապա օրը շատ լավ կանցնի, դրական, շատ սյուրպրիզներով լի։ Ովքեր հիվանդ էին, ապա համեմատաբար լավ կլինեք եւ քիչ-քիչ ավելի ու ավելի կլավանաք։ Հետևեք ձեր հոգեկան վիճակին։ Ոսկորներին ուշադիր եղեք, արյան շրջանառմանը, խոլեստերինին։ Եթե գնում եք ծով կամ փորձում եք լողալ, ապա շատ ուշադիր եղեք այն մարդիկ, ովքեր որ լողալ չգիտեն։ Հեռու մնացեք ալկոհոլից եւ վատ սովորություններից։ Տրավմաների վտանգը շատ մեծ է, նաեւ երիկամները կարող են վնասվել։ Դուք հանկարծակի մեծ հնարավորություններ կարող է ունենաք տիեզերքից, կարող են հանկարծակի ձեր օգնության հասնեն, եթե դրա կարիքը կունենաք։ Եթե որևէ տեղ այդ օրը պետք է գնայք, բայց ինչ-ինչ պատճառով չեք կարողանում գնալ, ապա կարող է դա էր ճիշտը, մնացեք տանը։ Ոմանք կարող է ստանան իրավաբանական փաստաթղթեր, դատական գործերից պատասխաններ կարող է ստանաք։ Եթե կարևոր հանդիպում ունեիք, ապա այն կկայանա։ Այդ հանդիպումը շատերից համար է կարևոր, բաց մի թողեք։ Այդ հանդիպումից շատ բան է կախված, նաև որևէ բան կավարտվի այդ ժամանակ։ Կարող է ավարտին հասնել որևէ փաստաթղթային դատական գործընթաց։ Բայց ուշադիր եղեք ձեր բարերին, խոսքերին, մի տրվեք սադրանքներին։ Նաև կարող է որևէ մեկը այդ հանդիպման ժամանակ ճնշում փորձի գործադրել ձեր վրա կամ մանիպուլյացիա ենթարկել։ Մի տրվեք դրան։ Կարող է ստանաք որևէ փաստաթուղթ, որն ասես կբացի ձեր աչքերը։ Աշխատանքի հետ կապված ամեն ինչ հանգիստ կանցնի։ Կարող եք նաև դիմել ձեր նախկին աշխատավայր, որպեսզի կրկին ընդունեն ձեզ։ Ֆինանսների հետ կապված կարող է որևէ նորություն լսեք։ Կարող եք նոր ծանոթություններ ունենալ կամ նոր եք սկսել որևէ մեկի հետ հանդիպել, ապա շատ լավ կանցնի։ Եվ իհարկե, ովքեր ամուսնացած են, ձեր ընտանիքում կարող է որևէ նորույթ լինել։ Եթե այդ օրը օգնության կարիք ունենաք, այն էլ որևէ բան վերանորոգելու կամ մեկ այլ հարցով, դուք իրեն շատ հանգիստ կգտնեք։ Ոմանք էլ կարող են որևէ փաթեթներ ստանալ, նամակ եւ այլն։ Գումար պարտքով տալ կարող եք, իսկ վերցնել կարող եք որոշել ինքներդ, քանի որ խավարման միջանցքում ենք։
վարկեր բացարձակ չի կարելի վարձնել այսօր։ Եթե դուք եք պարտք, ապա կարող է այդ օրը ձեզ ստիպեն, որ վերադարձնեք։ Նաև եթե ձեզ են պարտք, նույնը դուք կարող եք անել։ Եթե անգամ նա չվերադարձնի ձեր գումարը, մեկ է, դուք այլևս չեք շփվի այդ մարդու հետ։ Միգուցե հարազատ մարդ էր եւ երկար էիք եւ դուք եւ նա սպասեր, որպեսզի վերադարձվի այդ պարտքերը։ Ներդրումներ կարող եք անել։ Ոմանց կյանք կարող է հանկարծակի որևէ մեկը վերադառնալ կամ որևէ բան կարող են ձեզ վերադարձնել, այնինչ վերցրել էին կամ գողացել։ Նաև մարդիկ կարող են վերադառնալ ձեր հեղինակությունը, նախկին սերը, ամուսինը, կինը։ Կարող եք հանդիպել միմյանց հետ և կիսել այդ պատնեշը, որն առաջացել էր ձեր միջև։ Նաև այսօր պարզ կլինի հարևան պետության հետ կապված որոշ տարածքների հարցերի վերաբերյալ որոշ տեղեկություններ։ Շնորհակալ եմ դիտման համար, գրեք ձեր կարծիքը, շարունակել նման օրվա խորհուրդ թե ոչ։ Իսկ հիմա կանրադառնամ բոլոր կենդանակերպի նշանների օրվա կարևոր ժամերին։ Հարգելի խոյեր, ապրիլի 21-ին ձեզ համար կարևոր և բարենպաստ ժամն է 15-ից 15-ից մինչև 17:00-ն, և իհարկե խուսափեք կանաչ երանգ կրելուց։ Հարգելի ցուլեր, ձեզ համար ամենաբարենպաստ շրջանը 11:30-ից մինչև 14:00-ն է, և կարող եք կրել դեղին երանգը։ Հարգելի եկվորյակներ, ձեզ համար բարենպաստ ժամանակն է 13:30-ից մինչև 14:30-ն, և կարող եք կրել լիմոն նիհար կիտրոնի երանգը։ Հարգելի խեցգետիններ, ձեզ համար բարենպաստ շրջանը 12:00-ից մինչև 14:30-ն է, և կարող եք կրել ինչ-որ մի բան դեղին երանգ։ Հարգելի առուցներ, ձեզ համար կարևոր շրջանը 15:00-ից մինչև 16:00-ն է, և կարող եք որևէ բան կրել ձեզ վրա մոխրագույն երանգով։ Հարգելի կույսեր, ձեզ համար բարեհաջող ժամանակը դա 17:00-ից մինչև 18:45-ն է, և կարող եք կրել կարմիր երանգը։ Հարգելի կշերքներ, ձեզ համար բարենպաստ ժամանակը դա 16:00-ից մինչև 17:30-ն է, և կարող եք կրել շականակագույն երանգը։ Հարգելի կարիչներ, այսօր ձեզ համար բարենպաստ ժամն է 14:00-ից մինչև 15:30-ն, և կարող եք կրել նարնջագույն երանգը։ Հարգելի աղեղնավորներ, ձեզ համար ամենակարևոր շրջանը դա 11:00-ից մինչև 13:00-ն է, և խուսափեք կրել որևէ կարմիր երանգ։ Հարգելի աջեղջյուրներ, ձեզ համար ամենակարևոր և բարենպաստ շրջանը դա 16:00-ից մինչև 18:00-ն է, և կարող եք կրել ձեր վրա գինու կարմիր երանգը։ Հարգելի ջրհոսներ, առավոտյան 10-ից մինչև 11-ը ձեզ համար բարենպաստ շրջան է, և կարող եք կրել որևէ ինչ-որ մի բան սպիտակ երանգով։ Հարգելի ձկներ, ձեզ համար ցավոք գոյություն չունի ոչ ժամանակ, ոչ էլ երանգ։ Եթե դժվար իրավիճակում եք հայտնվել, ապա կարող եք օգնություն խնդրել ձեր մտերիմներից։ Եվ եթե ընտանիքից ինչ-որ մի օգնության կարիք ունեք, ապա այն կստանաք։ Միայն մի տատանվեք ձեր ցանկություններն արտահայտելու համար, և դուք կունենաք ձեր սիրելիների աջակցությունը։ Այսքանը, սիրելիներ, ձեզ մաղթում եմ հաճելի և խաղաղ օր։